Եթե մեղադրող եւ դժոխ կողմը չբողոքարկեին դերասան Վարդան Պետրոսյանի գործով դատավճիռը, որով դատապարտվել էր 5 տարվա ազատազրկման, այսօր արդեն դերասանը կլիներ ազատության մեջ։ Այս մասին Ամեկ Պլյուսին հայտնեց նրա պաշտպան Նիկոլայ Բաղդասարյանը։ Այսօր իրան տեսնենք թատրոնում։ Հիմի եթե դատական ակտ ուժի մեջ մտներ, ապա դժոխ կողմը կստանար յուրաքանչյուր դժոխի համար 3 միլիոն 300 000 միջև այդ գումար։ Այսինքն դա այդ գումարը առանց կներ եւ եւ իրենց հոգալու ծախսերը կապված հողարկավորության հետ եւ բուժման ծախսերը, բայց իրենք բողոք բերեցին, այդ գումարները չստացան, սակայն Վարդան Պետրոսյանին շարունակեցին պահել կարանքի տակ։